Սիրելի, դուք գտնվում եք Double Energy ալիքում, մենք այսօր կխաղանք GTA, GTA 5, նույն ինքը GTA 5, մենք այսօր վիդեոն կսկսենք բան թալանելով, խանութ թալանելով, պետք է այսինքն մտնում բան ենք անում, ուզում ենք բան առնենք, բայց միանգամից վերցնում ենք զենքը, հեսա։ Հետո մի հատ էլ օդ ենք կրակում, հանձնվում է ու ինքը փող է տալիս մեզ։ Դե պարզ է, դրանից հետո ոստիկանները կգնեն մեր հետևից, բայց հիմիկ էդ է։ Դե ինչպես հասկացաք, մեր հետևից ընկան, 755 դոլար փող տվեց, դա շատ լավ է։ Իսկ հիմիկ մենք պետք է շատ արագ թռնենք։ Հասկանում ենք, նրանք մեզ չտեսան։ Քանի որ մեզ չտեսան, մենք արագ ստեղից պետք է փախնենք։ Ինչպես տեսնում եք, ես կարող եմ փախնել իրենցից, ստեղ որ փախնենք, իրանք մեր ստով գալիս են, արա լավ էլի։ Ստով գալիս են։ Չգիտեմ էլ ինչ անեմ։ Բռնվեցի։ Դա շատ վատ է, որ ես բռնվեցի։ Հիմա մի դեպ պետք է փախնեմ ես։ Ինչպես հասկանում եք, ես փախնում եմ ոստիկաններից խանութ թալանելու համար։ Ինչպես տեսնում եք, ստեղ կարողացա ես հելնեմ, այստեղ հիմնականում մոտով ենք կարող հելնենք, բայց որ էսի արագ ավտո է, կարողացանք հելնենք։ Մեր բախտը բերեց։ Հեսա մեր տակն էլ գտնվում, ոնց հասկացա, նրանք հասկացան, որ ես ստեղ եմ։ Չգիտեմ ոնց եմ ես սրա լույսերը անջատել, որ ինձ չտեսնեն։ Մի քիչ задնի կտանք։ Մեզանից պրծան, այսինքն հիմիկ մի քանի վայրկյան պետք է մնանք, ասեմ ինչի։ Եթե միանգամից իջնենք, նրանք իմ դեմքը կտեսնեն ու կհասկանան, որ ես հենց այն գողն եմ, ով գողացավ։ Ու այդ պատճառով մի քանի վայրկյան կտեսնենք, այնտեղ մի ոստիկանից ավել կա։ Արագ задնի տանք։ Կարանք ստեղով էլ իջնենք, կիջնեմ, բայց մնում է փառք և առողջ իջնենք։ Ի դեպ, ասա ես մոռացա ասեմ, որ այսօր ես ձեզ ցույց եմ տալու երկու կոդ, երկու GTA-ի թագ, որ են բարդ ես գտնում այդ այնց կոդեր։ Ես ձեզ կասեմ տարբեր կոդեր, ես ձեզ կասեմ այնպիսի կոդեր, որ ավելի բարդ է գտնվում, քան դուք պատկերացնում եք։ Միք մենք ուզում ենք մոտոն վերցնենք, դրա համար շատ արագ պետք է քշենք ու իրան գցենք ավտոյի տակ։ Մոտոն չէ իրան, այսինքն չկարողացանք, դրա համար մի հատ այսինքն պրոցիկ կհելնենք, էս ավելի արագացավ, դրա համար մեր ավտոն քանի որ շատ արագ է, համար ես առաջ հասցրի լավ էլի։ Էս լավ ստեղ գալիս եմ, էս մեկ այն մոտը տեսանք, լավը տեսանք, թե չէ անկապ բռնվելու ենք։ Չէ, սենց էլ կարանք բռնվենք, բայց դեռ մոտը մնում է մոտը։ Հիմա մենք կգնանք, մի քիչ կքշենք, հետո ես ձեզ կասեմ կոդը։ չմեռնեմ, ոայ, բախտներս բերեց, որ ես չմեռա, որտեղ լինում է էլի, որ այսպես թռնում ենք ու մեռնում ենք, այդ պատճառով էսի լավ բախտս բերեց չմեռա։ Գլխարկեն հագի, որ ավելի անվտանգ լինի, մեռանք։ Այ, էս տանը Այ, այս տանը միշտ տարբեր անհասկանալի աղտոներ լինում, և ես որ չկա, դե ես արագ գնամ, այ դե կարանք մենք այս խանութն թալանենք, ես հասնեմ ասեմ։ Մնում ա չհասկանա, որ ես թալանելու եմ։ Այսօր գնանք, որ ֆրանկ, լավ, ես այստեղ կֆրանկ։ Բաց է կարևորը, կարող ենք այստեղից հելանենք, օրը զենքը պահենք, որ չհասկանան գողանում ենք։ Շշպտի։ Մի պետք է վերցնենք փողերը։ Այստեղ կար 30 դոլար։ Պատճառով մենք բախտները չբերեց։ Հիմա պետք է արագ փախնենք, քանի ոստիկանները չեն հասել։ Արագ սենց տեղերով գնանք։ Նա շատ արագ պետք է ստեղից ֆրանկ։ Լավ, պրծանք, մեր չտեսան, դրա համար արագ պետք է ստեղից փախնել։ Հասկացաք, մենք երկրորդ անգամ թալանեցինք խանութ, ճիշտ է, նույն խանութը չէ, բայց համեր քիչ փող վերցրեցինք, դա շատ վատ է։ Մեր դեմը ի դեպ ոստիկան կա, ահա, սյո պրծան ոստիկանները։ Հիմա արագ ստեղից ֆրանկ, որ ինչ-որ մեկը չգան, չհասկանան էլի, որ մենք գող ենք։ Ու ի դեպ ես անպայման բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակին, դրեք լայքեր և այլ, և գրեք կոմենտ, եթե կոմենտը բաց լինի։ Ես, բայց ինձ թվում է լավ տեղ է, սա մտնեմ կջոգեմ։ Թվում է, որ այստեղ էլ մի հատ լավ բան ա լինելու, բայց չգիտեմ թե ինչ։ Չգիտես ինչ թվում է, բայց թվում է սխալ է թվում, բայց դե հետո մտնենք։ Այստեղ բասեյն է, դե բան չկա, լավ։ Դե գնանք։ Զարնի տանք։ Զարնի, զարնի, զարնի տանք։ Այս մասը բաց է։ Զարնի տանք ու գնացինք։ Այ չկարողացանք, ոչինչ, ոչինչ։ Դե գնացինք։ Պետք է այս բար ճանապարհ, այ, այստեղ կգնամ։ Շատ արագ կգնանք։ Այստեղ կհելնենք։ Հա, ու ի դեպ ասեմ, որ մենք ինչքան շուտ հնարավոր է պետք է հասնենք 50 բաժանորդի, որ հետո 100, 200 և այլ բաների հասնենք, այդ պատճառով անպայման բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակին և դրեք լայքերը, այս վիդեոյի տակ էլ հավաքում ենք 10-15 լայք։ Այս մասը ասած չէ։ Լավ, ես էլ կթռնեմ։ Հեսա ես ձեզ կմիանամ։ Եվ սիրելի հետևորդներ, մենք արդեն պետք է վերջացնենք մեր վիդեոն։ Ես ձեզ հեսա կասեմ կոդերը։ Մեկը այնպիսի կոդ է, որ կարող եք սովորական պիստոլետով սպանել, ասում սպանել, ջարդել ավտոներ, պայթեցնել, մեկ մյուսն էլ այն ուրիշ ձևի։ Նայեք, հիմիկ ես մի հատ թռնեմ այս կողմ։ Եվ սիրելի հետևորդներ, պետք է արագ ամեն ինչ անենք, քանի որ ես պարապմունքի եմ, ես դեռ նայեք, հիմա ես ձեզ կապացուցեմ, նայեք, հիմիկ որ ես կրակում եմ այստեղ, ինքը մենակ կարող է ակը պայթեցնել, իսկ եթե մենք գրում ենք այդ կոդը, նայեք, 1 9 9 9 4 հատ 4 և 33։ Հիմա սխալ գրվեց, չէ, 333, 1 9 9 9 4 4 4 4 333։ Չէ, ուրեմն 334 է։ Ուղղակի ես այդ կոդը անգիր եմ արել, դրա համար լավ չեմ հիշում, էլի։ 334։ Լավ, քանի որ սա չէ, ես այսօր ուրիշ բան ցույց կտամ, մեկը լիմուզինի 846 39663, հեսա նայեք։ Սա է մեր լիմուզինը։ Իսկ հիմիկ մյուս կոդը ես ցույց կտամ, անմահ լինելու կոդը, հեսա գրեմ։ 1 9 9 9 72 46 54 55 37։ Նայեք, այնտեղ գրված է 5 րոպե դուք անմահ եք, ես ձեզ կարող եմ նաև ապացուցել։ Նայեք, հեսա, արա, նայեք։ Նայեք, հիմա կհելնեմ, քանի որ բանը, ես շատ վռազ եմ, մի հատ այսենց կանեմ։ Սա այստեղից կթռնեմ, դուք կտեսնեք, որ ինձնից կյանք չի տանում։ Նայեք, օրենքով պետք է այստեղից կյանք ինձնից տանել։ Նորմալ չթռա, բայց նա նշանակում է, որ 5 րոպե դուք անմահ եք։ Դե այսքանը մեր վիդեոն, ցտեսություն և չմոռանաք բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, դնեք լայք, այս վիդեոյի տակ էլ հավաքենք 10-ից 15 լայք, ցտեսություն, սիրելի հետևորդներ։